ոնց եք հասցնում, որովհետև երբ որ որպես մամա գիտեմ ինչքան դժվար է համատեղել մամա լինելը ու ինչ որ բիզնես հատկապես, Իրականում, որ ասեմ, շատ հասցնում եմ, նկատել եմ, դրա համար եմ ուզում բանանում, չէ, ես ընդհակառակ նկատել եմ, որ հասցնում եք, հիմա չփորձեք շեղել, որ չեք հասցնում, я в это не поверю։ Չէ, եթե իրականում հասցնում եք։ Եթե հասցնեի, ոնց։ Չէ, ես կարծում եմ, որ եթե հասցնեի այն ինչը, որ իմ պատկերացրածով հասցնել է, բիզնեսս կլիներ մի քիչ ավելի մեծ։ Երկրորդ հարցը կլինի։ Լավ։ Կա երկու փոքր երեխա, բիզնեսը դա երրորդ փոքր երեխան է ու փորձում եմ ինչ-որ ձևով բալանսի բերել ու էլի շատ շնորհակալություն իմ ամուսնուն, որ ինձ ամենտեղ այն որ օգնում է, եթե ինչ-որ բան չեմ հասցնում, չգիտեմ, օրինակ, պակետիկներ եկել ա, պետք է գնալ տամոժնյա, որ ռաստամոժկա անել, հրաշք ջան, խնդրում եմ, կամ չգիտեմ, երեխեքին 2 ժամ նայ, գնում եմ հարցազրույց, տենց։ Շնորհակալություն Հրաշք, որ օգնում եք Հա, Սոնային։ Իրականում շատ շնորհակալություն, բայց էլի նենց չի, որ ամեն ինչ հասցնում եմ, շատ բաներ օրվա ավարտին հասկանում եմ, որ ուղղակի դաժե չեմ բացել, չեմ արել, սենց լիքը բան։